man megbólulás, de moment mes vosti kamerin. Kailara zenkat divai. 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 Շնորհակալություն ենք հայտնում հեղինակին ես կարգախոսին։ Դե մենք տենց վատն ենք, ամեն ինչ ես երկրում սահմանափակում ենք։ Դուք վատ է չէ, անհամաչար սահմանափակել եք։ Դե վատն ենք է, ուրեմն որ անհամաչար։ Հիմա դուք երբ եք պատրաստվել ու անելու չի իրեն տեղաշարժեք մի կետից մի կետ, մի կետ, ձեզ թույլ չենք տալու, քանի որ չէ, սահմանափակելու ենք։ Բա ոնց։ Սահմանափակելու ենք ձեր հետ։ Ոնց։ Դուք սահմանափակում եք անհամաչար, անօրինական, բայց մենք օրենքով նախատեսված սահմանափակում։ Բայց մենք ենք փակել։ Հիմա եկեք բոլորը խնդրում եմ, որպեսզի ձեր բարերը լավ ավելի շատ